Adobe XD ծրագիրը օգտագործվում է դիզայնի, պրոտոտիպների և այդ դիզայնը մնացած օգտատերերի կամ պատվիրատուների հետ կիսելու և նրան ցուցադրելու համար։ Adobe XD ծրագիրը ստեղծվել է Adobe կողմից, նրա լրիվ անունն է Adobe Experience Design։ Դուք հիմա տեսնում եք Start Screen-ը, որտեղ մենք ունենք այս դիզայնի հավելվածների չափերը, որը մենք կարող ենք ստեղծել ինչպես iPhone-ի, iPad-ի, web-ի և պատահական չափով, որը մենք ցանկանում ենք։ Այստեղ ներքևը մենք ունենք User Interface Kits-երը, այսինքն դիզայնի նմուշները, որոնք մենք կարող ենք ներբեռնել ինչպես Apple-ի, Google-ի, Microsoft-ի, այնպես էլ Behance-ի Edge-ից, որը տեղ տեղադրվում են Adobe կողմից ստեղծված պատրաստի wireframe-երը։ Այստեղից մենք կարող ենք բացել որևէ մի ֆայլ, որը արդեն ստեղծել ենք, իսկ ընտրելով արդեն iPhone-ի, օրինակ, կամ iPad-ի օրինակները, եթե մենք նրանց վրա սեղմենք, ապա մեր մոտ կբացվի ծրագիրը, որտեղ դուք տեսնում եք artboard-ը, որը հանդիսանում է iPhone-ի համար աշխատանքային artboard-ը և չափերը համապատասխանում են iPhone-ների համար։ Այստեղից մենք կարող ենք ստեղծել մեր դիզայնը և ինչպես բազմացնել artboard-ները, այնտեղ էլ ստեղծել համապատասխան դիզայն, օգտագործելով այս պարզ վեկտորական գործիքները։ Աջ կողմում մենք ունենք property վահանակը, որը երբ որ մենք ընտրում ենք որևէ մի օբյեկտ, օրինակ, եթե մենք ընտրենք artboard-ը, ապա այստեղ կակտիվանան artboard-ի գործիքները, այսինքն նրանք դինամիկ են։ Եթե մենք նկարում ենք որևէ մի shape, օրինակ, ասենք ուղանկյուն, ապա այստեղ ակտիվանում են նրա հատկությունները։ Ստեղ մենք ունենք menu-ն, որտեղից կարող ենք ընտրել հրամաններ։ Վերևը ունենք control bar-ը, որտեղ կան տարբեր հնարավորություններ, դրանց մեջ է մտնում prototype-ով դիտելը, մեր օբյեկտը, որը թույլ է տալիս ստեղծել ինտերակտիվ կապեր օբյեկտների մեջ և աշխատացնել այն, ներկայացնելով մեր պատվիրատուներին, սա կոչվում է prototyping UX design-ում։ Այստեղ մենք ունենք mobile preview, եթե դուք միացնեք հեռախոսին, կարող եք ներբեռնելով այս ծրագիրը ձեր հեռախոսների համար, ինչպես Apple Store-ից, այնպես էլ Android-ից, փորձարկել ձեր design հեռախոսին։ Ստեղ մենք ունենք desktop preview, որը հնարավորություն է տալիս դիտել մեր օբյեկտը, փորձարկել այս էմուլատորի վրա desktop համակարգիչների համար։ Եվ այստեղ մենք ունենք share, որը թույլ է տալիս այս մեր պրոտոտիպը ինչպես հրապարակել, publish անել, այնպես էլ publish անել specs-երը, գույները, չափերը, որը կարող են մեր պատվիրատուները կամ մեր կոլեգաները, որոնց հետ աշխատում ենք, ստանալ այդ տվյալները միանգամից online։ Եվ կարող ենք այստեղ կարգավորել այդ publish արած link-երը, քանի որ այս մեր prototype-ը մենք տեղավորում ենք մեր Creative Cloud-ի հաշվում և ստեղծում ենք link-եր, որպիսի այդ link-երով մենք կարողանանք ներկայացնենք և կիսենք մեր design-ը մեր կոլեգաների հետ։ Սա Creative Cloud-ի հնարավորություններն են, որոնք մեզ թույլ են տալիս կիսել մեր design-ը մեր պատվիրատուների հետ և ցուցադրել նրանց։ Սա User Interface-ն է Adobe XD, այստեղից, եթե մենք, օրինակ, ցանկանանք, ինչպես ասացինք, ներբեռնել համապատասխան օրինակներ կամ քիթեր, ապա եթե մենք, օրինակ, ընտրենք Microsoft Windows, ապա մեր մոտ կբացի Microsoft Edge, որտեղից դուք տեսնում եք այս toolkit-երը, այսքան գործիքները դիզայնի համար, մենք կարող ենք ներբեռնել ցանկացած ծրագրերի համար, ինչպես Photoshop-ի, Illustrator-ի, իսկ այստեղ նաև
XD-ի համար։ Եթե մենք օրինակ սեղմենք այս հողի վրա, մենք download կանենք այդ փաթեթը, եւ եթե մենք հիմա բացենք այդ փաթեթը, դուք կտեսնեք, որ մենք այստեղ ունենք Windows User Interface-ի արդեն ստեղծված եւ պատրաստած դիզայնի համար ստանդարտ icon-ները եւ այլ քիթերը, որոնք մենք կարող ենք օգտագործել մեր աշխատանքի համար։ Սրանք Windows-ի կողմից նախատեսված ֆոնտերն են, չափերն են, գույներն են, կոճակներն են եւ քիթերն են, որոնք մենք արդեն կարող ենք օգտագործել մեր պրոտոտիպը կամ դիզայնը իրականացնելու համար։ Բացի դրանից, եթե մենք օրինակ այստեղից ցանկանանք ներբեռնենք wireframe-եր, այսինքն նախնական դիզայն, ապա մեր մոտ կբացվի Behance Edge-ը, որը ստեղծվել է Adobe կողմից, եւ այստեղ կան տարբեր տիպի դիզայններ, արդեն պատրաստի, որոնք մենք կարող ենք ինչպես download անենք, եթե ցանկանանք այս դիզայնը։ Դուք տեսնում եք այժմ այս պատրաստի հավելվածը, ազատ է, անվճար է, կարելի է նրան download անել, եւ եթե մենք հիմա բացենք այս դիզայնը, դուք տեսնում եք, որ Adobe XD-ն ամեն անգամ բացվում է նոր պատուհանում, որպեսզի չխանգարի մի պրոյեկտը մյուսին, եւ մենք այժմ ունենք այս պատրաստի դիզայնը, ընտրենք օրինակ սա եւ սեղմենք Ctrl 3 որպեսզի մեծացնենք, կամ համապատասխան պլյուսով եւ մինուսով մենք կարող ենք փոքրացնել դիզայնը, դրա հետ մենք ծանոթանանք մեր հաջորդ տեսանկյունում, եւ այժմ դուք տեսնում եք այստեղ պատրաստի հավաքած հավելվածը, որը մենք կարող ենք օգտագործել, եւ եթե ցանկանանք, ինչպես ասացինք, այստեղ դեսկտոպի օգնությամբ տեսնենք, թե նա ինչպես է աշխատում։ Սա Adobe XD ծրագիրն է, որը մեզ թույլ է տալիս հեշտությամբ ստեղծել դիզայնը, ստեղծել նրա պրոտոտիպը եւ գիսել այդ դիզայնը պատվիրատուի կամ մեր կոլեգաների հետ օնլայն եւ աշխատել միաժամանակ նրանց հետ։